Pater mer Iisus Hristos, amen. Hayr mer, vorver kinses, sur geritsi anun ko, yekeste arkayutyun ko, yerisin kan ko, vorpes er kines yev yekri, ezals mez hanapazor, tur mez aysor, yev tov mez spartis mer, vorpes yev menk tovunk menots partapanas, yev mitan irs mez iporsutyun, այլ պրկյաս մեզի չարեն։ Զիկո արկայություն և զորություն և պարկ հավիտյանս ամեն։ Սիրել Իսուս, պարկ իր արժանի մեր Տեր ու Աստված, շնորհակալ ենք, որ քո ողորմությամբ այսօր էլ մեզ պահեցիր, պահպանեցիր և հատկապես հավաքեցիր մեր Տեր, որպեսզի քո ներկայությունը զվայելենք, քո Սուրբ խոսքը սերտենք Տեր Աստված, հավաքել ես, որպեսզի մեզ կրթես, դաստիարակես, քո խոսքերիցդ մեզ հրաշքներ սովորեցնես։ Խնդրում ենք, օգնես ես հավաքույթը Տեր Աստված, սկզբից միջևեր դու անցկացնես, թող քո Սուրբ Հոգին այստեղ թագավորի Տեր Աստված, մեր սրտերը բացես քո խոսքերդ ընդունելու, հասկանալու և ապրելու, խոսածող զավակի Տեր հատուկ Աստվածային շնորհդ ու իմաստությունը տաս, որպեսզի Տեր Աստված ամեն մեկի սրտին քո խոսքը հասցնի Տեր, որպեսզի հասկանանք ու ապրենք ու քեզ վայելենք, Փառք քեզ հավիտյանս, ամեն։ Ուրեմն այսօր կարդանք Առակած գրքի 4-րդ գլուխը, հետո մեր գրքի հերթական ընթերցանություն։ Եվ ուշադրություն դարձրեք, որպիսի իմաստությունը ճանաչեք, քանի որ ձեզ լավ կրթություն եմ տալիս, իմ օրենքը մի թողեք, քանցի ես իմ հոր տղան է, փափուկ ու սիրելի հումոր առջև, նա ինձ սովորեցնում է ու ասում, քո սիրտը իմ խոսքերը թող բռնեն, ու իմ պատվիրանները պահիր ու ապրիր, իմաստություն ստացիր, օհեմություն ստացիր, մի մոռանա և իմ բերանի խոսքերից մի խոտորդիր, այն մի թող և այն քեզ պիտի պահի, այն սիրիր ու այն քեզ պիտի պաշտպանի, ամեն բանի գլուխը իմաստությունն է, իմաստություն ստացիր, ու բոլոր ստացած բաների հետ օհեմություն ստացիր, այն մեծարիր ու այն քեզ պիտի բարձրացնի, եթե այն գրկես քեզ պիտի պատվի, այն քո գրքից շնորների զարդ պիտի լինի, քեզ փառքի պսակ պիտի պարգևի, ուշադրություն դարձրու որդիակին ու իմ խոսքերը ընդունի, և քո կյանքի տարիները պիտի շատանան, քեզ իմաստության ճամփի մեջ քայլել սովորեցրեցի, քեզ ուղղության շավիղների մեջ մանածեցի, որպիսի քայլելու ժամանակ ոտքերը քայլերը չգայթեն և վազելու ժամանակ չսայթաքես, ամուր բռնիր խրատը և բնավ մի թող, այն պահիր, քանի որ քո կյանքդ այն է, ամբարիշների ճամփով մի գնա և չարերի ճամփի մեջ մի քայլիր, դրանից զգուշացիր, այդ կողմով մի անցիր, դրանից խոտորիր ու անցիր, քանի որ դրանք մինչև որ չարություն չանեն, չեն քնում, և եթե մեկին չկործանեն, քնները փախնում են, քանզի նրանք անբարշտության հաց են ուտում ու անիրավության գինին քնում, բայց արդարների ճամփան ծակով լույսի պես է, որ գնալով լուսավորվում է մինչև կատարյալ օրը լինի,
Ամբարիշտներին ճամփան խավարի պես է, ու չգիտեմ թե ինչ կան իրենց ոտքը պիտի սահեցնի։ Որդիակին, ուշադրություն դարձրի իմ խոսքերին, քո ականջները իմ խոսքերին տուր, դրանք քո աչքերի առջևից մի հեռացրու, դրանք քո սրտի մեջ պահիր, քանի որ դրանք կյանք են, դրանց գտնողների և դրանց մարմնի բժշկություն, ամեն զգուշությունով քո սիրտը պահիր, քանզի կյանքի աղբյուրները այնտեղից են, ծուր բերանը քեզանից մի կողմ արա, և անիրավ շրթունքները քեզանից հեռացնում, ինչ կասե, ինչ է ծուր բերանը։ Լինում ա չէ, որ բերանները ծամածրելով, ձեր առնելով, հա, ասպա մի արա է, սիկան, հա, քո աչկերը ուղիղ թողնա են, և արտևանունքները չիտակ դեպի առջև թող լինեն, բա ուր կլինեն արտևանունքները։ Աչուձախ, հետո գրխի կոր, չէ ներկև ծած, կամ շատ չար քո ասած ծրմրված, աչուձախ։ Ովքերի չավիղները շտկիր, և քո բոլոր ճամփաները պիտի հաստատեն, աչուձախ կողմը մի խոտորվիր, ոտքը չարությունից դարձրի։ Տեսեք, սրանք ուղղակի մարդու արարքներին վերաբերող բաներ են։ Մենք միշտ պիտի հիշենք, քրիստոնեությունը վերացական զրույցներ չի, քրիստոնեությունը շատ գործնական կյանք է, և մենք մեր գործնական կյանքում պիտի ապրենք այնպես, ինչպես որ Աստծո խոսքը մեզանից պահանջում է։ Հիմա մի բան ասեմ, հետո գնանք առաջ։ Մինչև այսօր այս գրքի ընթերցանությունների մեջ թերություն, սխալ, անճիշտ մտքեր գտել ենք։ Հանդրում ենք։ Այս առակած հետք որ չյանցան անգամ ասեց, միան իրական պատմություն եմ ուզում, պատմեմ, չէ լինեմ ես էլ հավատում եմ, թե չէ, բայց շատ իրական է։ Նում ես ես առակած երորդ գրուխն է ուզում նաստիրը, հնացի լերնական, միան տեղատում, էջ ժամանակ ոնց որ շեպր մենք էլ ունենք տեղ, ուրեմ երկու աղջիկ էին աշխատում, միան տղատարը հաշմանդա, ասենց ալբուժելի հիպանդային ու միան հետը չես կսա։ Ես ծերան մի ամիկ պիտես, ասի, ասի, բատը հա միջակը թասեց, ասեն են ոչ չկա, հերվեր է սա թուլացած, ծենց բանով էր, հենակները վայա։ Եվ ասեցի, բայց մի բան գիտեմ, բուժում գիտեմ ներվերի։ Ասեց, բայց ես գիտեմ, որ ներվերը բուժում չում են, ասա, Աստվածը շնչում է բերած, բայց ձրի այդ խորուրդը, ինչ ասենք, կան ես Աստված, ասեց, հա։ Ես Ջեման են որն ասեց, որ դա ասեց քո նյարդերից, չէ։ Ես ինչ եմ գրած։ 5-ը։ Ողորմությունը ճշմարտությունը թող քեզ չթողեն, զանով քո պարանոցի վրա կապի, սրտի տախտակի վրա գրի։ Այն ժամանակ Աստծո մարդոց արժե շնորհ բարի համարում պիտի ունենաս, քո բոլոր սրտովը տիրոջը ապավինի, քո իմաստությանը մի վստահի, քո բոլոր ճամփաներին պետ զանիկա ճանցիր, ու անիկա քո շավիղները պիտի ուղի, դու քո առջև իմաստուն մի եղի, տիրոջը մի բախի, չարությունից հետ քաշվի, սա քո ջղերի առողջություն, քո ոսկորների պարարտություն պիտի լինի։ Տերը պատվե քո ստացվածքովդ քո բոլոր բերքերուդ երեխայիներով, ասես թե լրի հասկանում ես, ասես ես ինը չեմ հասկանում, ասի ոնց ա տունդ, ասես ահագին ունևոր ենք, լիքը փող ունենք, ասի աչուցավ բաժան ենք աղքատներին, ըստ է տենց ա գրած, կուշտ է մարանները առատությունով պտի լսվեն, հնձանները նոր գինի են, դուրս պիտի թափին։ Ուրեմն ես հենց կարդացի, կետերով նշեցինք ես տոմեն, ասես մի հատ թելադրի կետերը գրեմ, գրեց, գիրքնեն ուներ։ Ուրեմն ես ես խոսում եմ ես մարդու հետ մոռանում եմ, մի ամիս թե ինչքան հետո քնում եմ, թամբլիքս չացես, նինարսես, ուսահա, չեր կարում շ
Կարքում իսկական մի բանի, էլի։ Ուրեմն գրվում է դույն դեղատունը, մի հատ տղա ասում է բայն տղեն ուր, ասում է ես եմ։ Ասում է գիտես ինչ գրածա արել եմ։ Սկսել էր բարդ բաներ չի, որ ասես մասնագետ պատի բերենք, որ քեզ ասի սենց արա մեջ, օրինակ ասում է բոլոր ճամփաներից մեջ նրան ճանաչիր, քո շավիղները պատի ուխի, դու քո աչքին իմաստով մի եղի։ Իսկ ու բարդ բան չի, մի քիչ որ Աստված աչքերը մաղթու բացի, ասեց կետերով արել ենք, տանեցիք են ինձ օգնել է, երևի այդ քյասիբներին էլ բանում են տալուց առատ են էլ էլ, դեց բան չհարցրի, բայց կյանքիս մեջ ինքան Աստծոն այդ սաղով հավաքվեցիք, Աստծոն պարտ տվին։ Ես խեմ պատմում, որ սենց մենակ սենց մեր ճամփեքը չի էլ, ես ամեզի առողջություն ու բժշկություն էլ, ու Աստված հենցներ չի ասում։ Ոչ մի տեղ ոսկորների բժշկություն ու նյարդերի բժշկություն չկա, մենակ ստեղա, չէ, պարարտությունն ասում, չէ, ոսկորները։ Ողորմածի կանելս ասում էր, մի օր Մոսկվայից բան ենք բերել, չէ, այդ կարակում, չէ, ես փրթեց, մի հատ խնձոր վերցրեց, խնձորն են փրթեց, այ, բալ ասեց, սրանց մեջ ինձ ստանում կա, որ ձեր ոսկով ինչ ալ, իրարը դին երելի։ Կանֆետը ջարդեց, բերենց ինձ տեղ միկրոսկոպով նստացրած է շոկոլադը, ինձ ինչ պտիս տանում տես, խնձորին էլ է նայց, խնձորը ինչ ձեզ պտի պարարտացնի, բայց ես նյարդերի բուժումը ես աշկովս տեսել եմ։ Այդ իրան ստալին է, էլ այդ որձերը պրնել այդ առավոտ գնացել է, քրչես տունը մնացել, տատին քանի տարեկան 90 էր ու 80 քանի, այսպես էս էլ է, որ չայ խմի գնա գործի, սես ձերը պարել է, այդ մալ ասել էր, ես ինչ ես լանը, ես ես ասպա մի շապա ձերս կապել է, ծանալի ջուրը ծանապես ու գնաց, ներդաշնակ ամուսնության հոգևոր իշխանություն։ Ճշմարիտ ներդաշնակության մեջ ապրող ամուսնու ու կնոջ կյանքը քաղցրագույն օրհնություններից մեկն է, որ Աստված տալիս է երկնքի այս կողմում, սակայն դա ավելին է, դա դուր է դեպի հոգևոր ոլորտ, որին համեմատաբար քիչ քրիստոնյաներ են հասնում։ Մենք արդեն դիտարկեցինք Աթամի համար կինը ստեղծելու Աստծո նպատակը։ Այժմ ավելի հետ կգնանք ու կտեսնենք մարդկության արարելու Աստծո սկզբնական նպատակը։ Ծննդոց առաջին գլուխ 27-28 տներ։ Եվ Աստված ստեղծեց մարդուն իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արուկ և էկ ստեղծեց նրանց։ Եվ Աստված օրհնեց նրանց, եւ Աստված ասաց նրանց. աճեցեք, շատացեք ու լցրեք երկիրը, եւ տիրեք նրան, եւ իշխեցեք ծովի ձկների, երկնքի թռչունների վրա ու երկրի վրա սողացող բոլոր կենդանիների վրա։ Աստված միայն Աթամին երկրի վրա իշխանություն չտվեց, նա խոսում էր Աթամի ու Եվայի հետ։ Աստծո նպատակն էր, որ տղամարդն ու կինը միասին իշխեն երկրի վրա իր անունից։ Ցանկանում եմ ասել ձեզ, որ հոգևոր պատերազմում և իշխանության գործածման մեջ ուժեղագույն տարը ներդաշնակ և միաբան ամուսնական զույգն է։ Սա է իշխանության գործածման ձևը առ այսօր։ Ոչ մի տղամարդ իր համար, կինը իր համար, այլ տղամարդն ու կինը միաբանված համաձայն Աստծո տված ամուսնական օրենքին, նրանք արտոնություն ունեն Աստծո անունից իշխանություն գործածելու։ Մենք հասկանում ենք այս ամենի կենսական կարևորությունը, երբ ընդունում ենք, որ մենք, որպես քրիստոնյաներ,
կյանքի ու մահվան պայքարի մեջ ենք, մեզ կործաներ ցանկացող անտեսանելի չար ուժերի դեմ։ Պողոսը այս պայքարը նկարագրում է Եփեսացիների 6:12-ում։ Մեր պատերազմը արյան ու մարմնի դեմ չի, այլ իշխանությունների և պետությունների դեմ, այս աշխարհի խավարի աշխարհակալների դեմ, այն չար ոգիների դեմ, որ երկնավորների մեջ են։ Այնուհետև Եփեսացիների 6:18-ում Պողոսը պարզաբանում է, որ մեր պատերազմը աղոթքի ասպարեզում է, աղոթքով ու աղաչանքով աղոթք արեք ամեն ժամանակ հոգով։ Հենց այս ասպարեզում է, որ ամուսնական զույգը կարող է դառնալ անպարտելի, եթե կատարի մեկ կարևոր պայման՝ միաբանության աղոթք։ Ես ուզում եմ հետևյալը բանանենք. աղոթքով ու աղաչանքով աղոթք արեք ամեն ժամանակ հոգով, Սուրբ Հոգով։ Ինչ է նշանակում Սուրբ Հոգով աղոթել։ Առաջինը Աստծո կամքը ծնվելու հոգի։ Դասման բանը հոգին անբարբար է առաջանքները հսել է անում, չէ՞, Աստծո առաջ։ Ինչո՞ւ շատ է լինում, որ օրինակին կյանքում եղել է, որ աղոթում ես, դա աղոթեցի, լավ է, էլի պես հավատքով աղոթում ենք, բայց աղոթքներ արա, որ իրոք աղոթքից հետո դու տեղում ես, ոնց որ իրոք հոգով աղոթքել էլի դու տեղացիր։ Ոչ թե ինչ-որ զգացական բան, այլ քո մեջից դու էլի հասկանում ես, որ էլի դա աղոթքել էլի, չէ՞։ Եվ չեք ստանում, որովհետև չարաչար եք խնդրում ձեր ցանկությունների համեմատ։ Պետք է ձեր չլինի մեր աղոթքը եսակին։ Այո։ Մի կին ասեց աղոթում են ամուսնուս համար, որ աղաշխարհի հետ ասում ես կարծես ցույց տվեց ձեր աղոթում ես, որ քեզ հեշտ ու հարմար լինի։ Ոչ թե որ ինքը փրկվի, ասեց ես բան ինձ ցույց տվեց, որ աղոթում եմ ոչ մի փոփոխություն։ Հա։ Այդ որ ասեցի, հիշեցի, որ ասմա դուք խնդրեք երկնքի արքայությունը, մնացած ամեն բաները կտրվի, բայց ցավալի է, պիտի ասենք, մենք ավելի շատ երկրավոր բաներն ենք խնդրում, քան երկնքի արքայությունը։ Համաձայն եք, երբ այդ մի բանը խնդրենք, նրանք ավտոմատ կարելի են։ Ուրիշ Այո, մենք տեսնում ենք, որ հոգիով աղոթել չի նշանակում ունենց մի բան, որի հասկացողությունը մենք չունենք։ Այն, որ մենք հոգևոր բաներ ենք խնդրում, երբեմն, օրինակ, ինձ համբերությունն է պակասում, օրինակ, մի քիչ առաջվա կնոջ առածից, որ փոփոխ տեսի, նպասեցի Հիսուսը լիներ, կբարգանքներ, չէ, ինչն է պակաս համբերությունը, եթե ես Աստծուց տեսնում եմ իմ պակասում, խնդրում եմ, հոգիով աղոթելա, բայց ես չեմ տեսնում իմ համբերության պակասը, թվարկում եմ վարելիք դուր, ուտելիք դուր, չգիտեմ ինչ դուր, որով ինձ համբերության չեն տանի, հա, իսի հոգիով աղոթք չի, կամ հիշում եք Եսայի մարգարեության մեջ, ասում անգամ ծոմել եք պահում, ոնց որ որից պարտադրեք, ես ձեր ցանկությունները կատարեմ, բայց ասում ան ձեր ծոմապահությունը իմ դեմ ընդունելի չի, ինչի՞։ Ով ասեց, դու ասիր, չէ՞, ցանկությունների համար, մենակ իրանց ցանկություն, Աստված ուզում է, որ մենք Աստծո ցանկության համեմատ գնանք, ոնց որ գիրքը մեզ ասում է, ոգքերը շտկի ուղի զգուշացի, մի գնա այս ճամփեքով, գնա այս տեղերով, չէ՞։ Շարունակենք, միաբանության աղոթք։ Մատթեոս 18 գրքի 18-ից 20-ում Հիսուսը բացատրում է, թե ինչպես կարող ենք մենք, որպես քրիստոնյաներ, անհաղթելի դառնալ աղոթքի կյանքում,
այս հոգիով աղոթքը նաև սայա, անհաղթելի դառնալ աղոթքի կյանքում, լինում ա չէ, հա հեսա կաղոթեն, ոչինչ, ես գործս էլ անեմ կաղոթեն, բայց մարդը զինվորի նման, ես ժամապահ եմ, ես բանում էստեղ պիտի լինեմ։ Հաստոր են ես ես ձեր նկատել եմ, իմ մեջ էլ եմ տեսել, որ չեմ տենում ինչի համարահոսել, որը կարևոր այդ չեմ տենում, մարդը ինչ է խնդրում, ինչը տենում այդ, չի տենում այս հոգևորը պրտությունը, որ ասենք Հաստոր գալուստը շուտ ոտա, էլի այդ համեմատած, ինչ պետք է խնդրել ես։ Դրա ձևը գիտեց ոնց է բուժում, որ աղոթքի կաններից է առաջ, անգիր աղոթք ասենք, կարելի անգիր ուրիշ բան, Եվ մի քիչ սպասես, մտածես, թե ինչն է կարևոր աղոթքս, սուրբ հոգի քեզ բերեմ սովորություն բարձր։ Աղոթք ենք անում լսում ենք, եվ ասենք ուրիշների աղոթքների համար բան չեմ ուզում ասեմ, ուղղակի դենց տուն դու աշխատան, դու լավ գործ, դու հաջողություն, դու, բայց որ ավտո ունենալով դժոր գնայիմ երեխեմ, իմ ինչին ա պետք էց ավտոն։ Հաստոր են այդ Բարտիմեոսը, որ նստած էր, Հիսուսն ասեց, ինչ ես ուզում, ինք հազարմանում է այդ խոսքի, ասմ է, պարջ չի ինչ կուզի, ույա չէ, պարջ չի ինչ կուզի, բայց ասեց, ինչ ես, բավոր ասեր կոպեք դու, մուրած կան եմ, սաղթարիսում է կոպեք է նումից։ Բայց մեզ նղաց, դու աստված մեզ ա Այդ կույր ավեր եք հելացեր, ասետ ուզում եմ աչկ էր ասետ, բայց մենք մենք կաղ ասենք այդ ջիպ, խոսկ ուզում եղ ասետ, ու այդ են։ Այն ու տեսնելով չիշտ չի կոմնորոշվենք, ինչ կավոր։ Դրա համար էլ աստված մեզ ուզում ասովորեցնի, որ մեկս մեկի մարմնավոր թերությունով է սովենով, մեր ստորադաս, վերադաս լինելը չկշրենք դրանով։ Կարող Նա ես ոչ մի բան չարժենա կներեք որպես մարդու, օրինակ եզով կոսի արտաքինին նայողով ոչ մեկն էլ չէր ուզենա հետը խոսար, բայց ամենայն իմաստով ոչ նայել է մարդը։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, ինչ որ երկրի վրա կապեք, երկնքում էլ կապված կլինի, և ինչ որ երկրի վրա արձակեք, երկնքում էլ արձակված կլինի։ Դարձյալ ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե ձեզանից երկուսը երկրի վրա միաբանվեն, այն ամենը ինչի համար խնդրեն, կլինի իմ հորից, որ երկնքում են, որովհետև ուր որ երկու կամ երեք հոգի իմ անունով հավաքված լինեն, ես այնտեղ նրանց մեջ եմ։ Նման աղոթքների ժամանակ միաբանության նվազագույն քանակը երկուսն է կամ երեքը։ Այդ հիմնական նվազագույնով ինչ էլ որ կապենք կամ արձակենք երկրի վրա, կապված կամ արձակված կլինի երկնքում։ Սա ուզիչ է, քանի որ նշանակում է, որ երկրի վրա մեր խոսքը որոշում է, թե ինչ կկատարվի երկնքում։ Գուցե մեզ թվաց, թե պետք է սպասել, որ աստված շարժի, ինչը հաճախ ճշմարիտ է, սակայն ժամանակներ են լինում, երբ աստված սպասում է, որ մենք շարժվենք։ Ինչ որ իմաստով նախաձեռնությունը մեր ձեռքում է, երկրի վրա։ Եթե կատարենք պայմանները, ապա ինչ էլ որ հրճակենք երկրի վրա, կլինի նույնքան ազդեցիկ, որքան երկնքում կայացած վճիղը։ Եթե երկրի վրա գտնվող ինչ-որ բանի վերաբերյալ ասենք, սա կապված է, հենց այդ պահին այդ բանը երկնքում կապված կլինի։ Կամ եթե երկրի վրա ասենք, սա արձակված է, ապա նույն պահին այն արձակված կլինի երկնքում։ Ենթադրենք, օրինակ, մի քրիստոնյա զույգ հավատում է, որ Աստված իրենց կանչել է ծառայելու մի երկրում, որը փակ է ավետարանի համար ու ամեն տեսակ քրիստոնեական ծառայությունների համար։ Մուտքի արտոնագիր ստանալու նրանց բոլոր հայտերը մերժվում են առանց որևէ ցուցումի, որ կարող են կրկին դիմել։ Այնուհետև Սուրբ Հոգին առաջնորդում է նրանց Հիսուսին պատկերացնել որպես այն միակը, որ դավքի բանալիներն ունի,
որ բացում է ու ոչ ոք չի փակում, փակում է ու ոչ ոք չի բացում, Հայտնություն 3-7. Նրանք խոստում են տալիս իրենք իրենց միաբանությամբ աղոթել միասին, կապելու բոլոր հոգևոր ուժերը, որ ընդդիմանում են քրիստոնեական վկայությանը այն երկրում, որտեղ կանչված էին, ինչպես նաև արձակելու իրենց պահանջած մուտքի արտոնագիրը. Հաջորդ ամիսների ընթացքում նրանցից յուրաքանչյուրը անցնում է իր անձի համար մեռնելու մի գործընթաց. Ամուսինը մերժում է մի գրավիչ աշխատանքի առաջարկ, որովհետև այդ աշխատանքի համար անհրաժեշտ էր մի խոստում տալ, որն անհնար կդարձներ միացյալ նահանգներից դուրս ճամփորդելը. Կինը համաձայնվում է տեղափոխվել մի ավելի փոքրիկ ու պակաս հարմարավետ բնակարան, որպեսզի կարողանանք գումար խնայել այն երկիր տեղափոխվելու համար, որի համար կանչվածություն էին զգում. Շատ երկար ամիսներ անց Աստծո կոչի համար պատասխան ստանալու հույսը կորած էր տվում, սակայն ինչպես Աբրահամը, ով երբ հույս չկար, հուսալով հավատաց, Ռոմեացի 4:18. Նրանք էլ շարունակեցին աղոթել, այնուհետև միանգամայն անակնկալ կերպով ամուսինը աշխատանքի առաջարկություն է ստանում ղեկավարելու մի գործ հենց այդ նույն երկրում, ուր Աստված կանչել էր նրանց. Այն դուրը, որը փակ էր նրանց առջև որպես քրիստոնյա ծառայող, այժմ ընդարձակ կերպով բաց է նրանց առջև որպես ներկայացուցիչ մի գործի, որը կարող է բարգավաճում բերել այն երկրի տնտեսության մեջ, որտեղ իրենք կանչված էին. Այս պատմությունը, որ թեպետ հորինված է մեկից ավելի քրիստոնյա զույգերի փորձառության հիման վրա, նկարագրում է միաբանության աղոթի արդյունավետությունը. Սակայն մենք իհարկե նախ պետք է կատարենք պայմանները. Այդ պայմանները երկակի են. Առաջինում մեր կենտրոնացումը պետք է լինի Հիսուսի անձի վրա, Մատթեոս 18:20-ում հունարեն լեզուն բառացիորեն այսպես է ասում, ուր երկու կամ երեք հոգի իմ անվան մեջ հավաքված լինեն. Հիսուսը ինքը պետք է լինի մեր ուշադրության կենտրոնը. Մեր միաբանության հիմքը չի կարող պարզապես որևէ վարդապետություն կամ հարանվանություն լինել, այդ հիմքը պետք է լինի Հիսուսի անձը և խորձը։ Կրկին, Մատթեոս 18:19-ում միաբանվել բառը հունարենում, սիմֆոնիո բառն է, որից ծագում է սիմֆոնիա բառը. Հիսուսը չի լսում վարդապետական կամ մտային միաբանության, Հիսուսը չի խոսում վարդապետական կամ մտային միաբանության մասին, նա նկատի ունի մի ավելի խորը ու բարձր բան, հոգևոր ներդաշնակություն։ Սրա համար անհրաժեշտ է, որ երկու կամ երեք հոգի այնպես միաբանվեն հոգով, որ նրանք մտածեն, խոսեն կամ աղոթեն ինչպես մեկ անձնավորություն։ Ինչպես տեսանք, Հիսուսը ցուցիչ խոստումներ է առաջարկում այն երկու կամ ավելի մարդկանց, ովքեր կարող են հասնել նման ներդաշնակության, ինչ որ երկրի վրա կապեք, երկնքում կապված կլինի։ Դարձյալ, եթե ձեզանից երկուսը երկրի վրա միաբանվեն, այն ամենը, ինչի համար որ խնդրեն, կլինի իմ հորից, որ երկնքում են։ Սրանք ճշմարիտ, զարմանահրաշ խոստումներ են ու նշանակում են, ինչպես ասացին, որ երկրի վրա մեր խոսքը որոշում է, թե ինչ կկատարվի երկնքում։ Գուցե հարցնես, ո՞նց է դա հնարավոր։ Թույլ տվեմ ձեզ ասել, թե ես ինչպես եմ հասկանում այս։ Միակ անձնավորությունը, ով կարող է երկու հոգու կատարյալ ներդաշնակությամբ
միաբանության մեջ բերել Սուրբ Հոգին է։ Եվ նա կարող է այս անել միայն նրանց համար, ովքեր ճշմարիտ կերպով նվիրված են իրեն։ Երկու հոգու նման մեր դաշնակության հասնելու կարողանալու փաստը վկայում է նրանց Սուրբ Հոգուն ամբողջապես նվիրված լինելու մասին։ Սա նշանակում է, որ նրանք ոչ միմյան, ոչ միայն միմյանց հետ են հաղորդում, այլ նաև Աստծո հետ։ Այս հիմքի վրա է Աստված խոստանում լսել ու պատասխանել նրանց աղոթքին։ Հեշտ չէ հասնել ճշմարիտ ներդաշնակության։ Գիտեք, թե որքան վատ է հնչում երկու երկիշների երկը, երբ նրանք գրեթե, սակայն ոչ լիարժեք ներդաշնակության մեջ են միմյանց հետ։ Նրանց երկը նարդայնացնող է ականջի համար։ Իսկ ինչ կասեք այն ամուսինների մասին, ովքեր գրեթե, սակայն ոչ լիարժեք ներդաշնակության մեջ են աղոթքի ժամանակ։ Ինչպես է հնչում նրանց աղոթքը Աստծո ականջներին։ Աստված համբերությամբ տանում է այս աղոթքները, սակայն չի պատրաստվում պատասխանել։ Հոգևոր իշխանության բանալին ներդաշնակությունն է։ Կարող են նաև լինել երկուսից ավելի մարդիկ կամ երկու անձնավորություն, ովքեր ամուսիններ չեն։ Այնուամենայնիվ, միաբան ներդաշնակության մեջ աղոթքի կոչը մի բան է, որը յուրահատուկ կերպով համապատասխանում է քրիստոնյա ամուսիններին։ Մի ընթացք, երբ Ռութը և ես ծանր ճնշման տակ էինք, մի թանգագին ավագ եղբայր Աստծո մի հասուն ծառա ասաց մեզ. «Համոզված եմ, որ ձեր ծառայության մեջ հաջողություն ունենալու բանալին ձեր ներդաշնակությունն է. Թույլ մի տվեք, որ որևէ բան քչացնի այդ»։ Երբեք էլ հեշտ չի մնում ներդաշնակության հարցնելը, հին կա, որ հարկավոր է վճարել։ Ներդաշնակություն կարող են ունենալ միայն նրանք, ովքեր պատրաստ են դնելու իրենց կյանքը տիրոջ և միմյանց համար։ Հին մահկանացու բնույթը երբեք չի կարող հասնել ճշմարիտ ներդաշնակության, թեկուզ հենց իր ներսում։ Միայն մեկ միջոց կա, այդ հին էությունը պետք է մեռնի։ Սակայն գողություն Աստծուն, որ այդ մահը տեղի ունեցավ մոտ 2000 տարի առաջ, երբ Հիսուսը մահացավ խաչի վրա, մեր հին մարդը նրա հետ խաչվեց, ասում է Պողոսը Հռոմեացիների 6:60-ում։ Նույնպես էլ դուք, շարունակում է նա 11-րդ խոսքում, ձեր անձերը մեղքի համար մեռած համարեք, իսկ Աստծո համար կենդանի մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Որոշումը ձերն է։ Մահկանացու բնույթի մահվան անհրաժեշտությունը հառնում է մեզնից յուրաքանչյուրի առջև հետևյալ անձնական որոշման։ Կամենում եմ արդյոք իմ անձի համար մեռած լինել։ Պատրաստ եմ արդյոք հասնել այն կետին, երբ Գաղատացիների 2:20-ում նշված Պողոսի խոսքերը ճշմարտապես կարող եմ վերաբերել ինձ։ Եվ կենդանի եմ այլևս ոչ թե ես, այլ Քրիստոսն է մեր մեջ կենդանի, ու եթե հիմա մարմնով կենդանի եմ Աստծո որդու հավատով, որ ինձ սիրեց ու իր անձը ինձ համար զոհեց։ Այս տեսանկյունից ընկալելով խաչը դառնում է այն դուրը, որը ամուսնու ու կնոջ միջև հնարավոր է դարձնում ճշմարիտ ներդաշնակ կյանքը։ Ի վերջո, ամուսնու մեջ բնակվող Քրիստոսը երբեք չի կարող ներդաշնակության մեջ չլինել կնոջ մեջ բնակվող Քրիստոսի հետ։ Ավելին, խաչը աղոթքի մեջ հոգևոր իշխանության համար
ճանապարհ է բացում, որն այլ անհնար կլիներ ունենալ, եթե ձեզանից երկուսը երկրի վրա միաբանվեն, այն ամենը, ինչի համար որ խնդրեն, կլինի իմ հորից, որ երկնքում է։ Աստված երբեք չի մերժի այն աղոթքը, որը բխում է ճշմարիտ ներդաշնակությունից։ Սակայն նման ներդաշնակության համար միայն մեկ դուր կա, թե ամուսնության մեջ և թե որևէ այլ անձնական հարաբերությունների մեջ, այդ դուրը Խաչն է։ Վերջը ինչ ասում ենք, Խաչն է։ Ով կարա իր կյանքից ինչ պատի։ Չի մասին, չի մասին։ Ես ներդաշնակ աղոթքով ստացած պատասխանների մասին։ Ներդաշնակ աղոթքը չգիտեմ, ես վերջի բանը հետ կապված, բան պատմեմ, ճիշտ է, Ամերիկայից որ եկա, արդեն իմացա, որ նշանակում չեն անում, դա գործերս ուղարկեցին նախարարություն, ասացին, որ փոխնախարարը մերժել է, քո գործը որ իմաստը պաշտոնի, հատուկ դրին կարողքային, ասում տերասկուտ, դու ես հարցելուցին, հաջորդ օրը զանգին ասին, փոխնախարարը կանչում ա քեզ։ Ուստի դրում դրում չէ, դիմացի բարև դես մտավ, թո պատմի ինչ եք սովորել և այն եմ, սկսեցի խոսալ, սկայնից ասեց, ես քեզ ցածր պաշտորին առաջարկեց, քեզ ավելի բարձր պաշտորի դիտում եմ, ուսնայի ուսում ես մարդը մերժել այս ցածր պաշտորին, ու ես որ ես ինչ ասում։ Մի հատ ուղակի ասել եմ, խնդրել եմ, մերկույդ եղբայրներին աղոթքանում։ Ես էլ եղբայրներին աղոթքանում։ Մի հատ բանի համար, ու հետ ակրքիր էր, ասենք հարցրեց ինչ ավան, միջև էլ թույլ չէի տալիս, որ ասենք ինչ որ խոսեմ ղեկավարության հետ կամ բան, ասաց ինչ ես սովորել, ասի որ ես ես բաներն եմ սովորել համալսարանում, ասաց քեզ չպետի ուղարկեն զորքը, դուք դինը գնաց վարչություն կամ ինչ-որ վերլուծական բաժին, ես սովորածդ կիրարես, շատ խելացի տղա ենք էլ այդ փոխնախարարը, ենթական մարդ եմ ինչ առաջարկում եմ, բա դեմ չեմ, հլը թող ես պաշտորեն նշանակվես, հետո քո հարցերով կզբաղվենք, ասաց պատրաստ մի շաբաթով նախարարի հետ հանդիպման։ Ես շաբաթ։ Հա, ո՞վ ես երկու պետք է գնամ նախարարի հանդիպման։ Այդ աղոթքը բանով որ ասում եք, էլի ասենք պատասխան ինչքան արագ բան կարա տա, էլի։ Ինչի համար որ խնդրում եմ։ Թե թե ողջունեմ։ Ես մի բան կուզեի ասեմ, հետաքրքիր մի բան համար աղոթքան։ Ոնց որ Աստված իստում էր Աստված չի լսում, բայց իմ հոգքում դե բայց լսում։ Ես ոնց որ երկու բանի մեջ կռվում եմ, էլի։ Մեկ ոնց որ ասի լսում, Աստված քո աղոթքը։ Մեկին ասի չի լսում։ Բայց հետաքրքիրն էն էր, որ ոնց որ ցենց իրականը ցենց ոնց կարելի ասա ձգձգվում է, էլի։ Այդ պատասխանը շուտ չէ։ Այդ այդ բանի հարցի լուծումը չէի գտնում, շատ էին նեղում, էլի խիա սենց, խիա սենց, բայց հետ արգքի այդ պայն երևի թե Աստված Հիսուս, որ եթե այդ պայն ես ինքը ինձ պատասխանել, ես չէի հասկանալու։ Հետո ինձ սենց շատ մանրամասն բացատրեց, ասի փառք ես Աստված, որ այդ պայն չի եղել, էլի։ Բաներ կա, որ կարանք ենք խնդրենք, բայց իրականում մեզ թվաց դա օգտակար է մեզ, բայց Աստված հավիտենական ունի, գիտի, որ դա մեզ պետք է կամ պետք չի։ Ես դրա համար հիմա կարևոր է, որ ասենք թող քո կամքը լինի։ Այո։ Սովորենք էլի։ Ճիշտն ասած, որ պատմում էր այդ պատմությունը, հիշեցի, որ Այվազովսկու մոտ ազգականներից մեկը աղջկան ուղարկում, ասում է գնա ասա, ամուսնանում եմ էլի, հայրիկն ասում է ինչով կարող է օգտակար լինել, հանում մի նկար է տալիս, աղջիկը գնում է հենց հարցնում, ասում է ասեցի, ես նկարը տվեց, այս մարդը շատ վրդովված, ասում է մարդ, ես ինչից եմ խոսել, այս մարդն ինչ արել, վերջը անցնում է ահագին, այս աղջիկը այդ նկարը հետո օրի տատանում, մեկը գալիս ասում է կարող այս նկարը վաճառեք, աղջիկան համար էլ է դիրքան միական չի, ասում է հա, ասում է ինչ կան տամ, ասում է ինչ կտաս դուր, դու մի ասա այս մարդը գիտի էլի դրա աշիքը, ինչ այդ ինչ կտաս դուր է փողը, հետ չէ, այս աղջիկն էլ հեչ բան չգիտի, այս մարդը
կար տալիսա, իսկ աղջիկը զարմանքից քարանում է, որ այդ իրանց անտեսած փոքր ոչնչությունը այդքան բան արժի։ Երբեմն այ տենց Աստված տալիս է, մենք արժեքն էլ չենք հասկանում, դնում ենք մի թաքուն տեղ։ Հա, եթե չենք գցում։ Սաթիկ ցաները սպասկը գցում են ասած մեր ժանգոտումը արել են չէ մոդել է սնահ աշխատողներն ու շատ գործ են դեր տալիս են այնով ինչ պատմություն ունի ինչ կան գծողներ են հասկանում ես կամ է վերցնողներ չի ավելի լավը թող չլինի։ Երկու տարի մենք սпасեցինք այդ աստծո կարգին։ Եվ վերջապես մենք ստացանք այդ աստծո կարգը։ Որ հայկս արգև ասեք այդ տան գործը արագ եղա։ Իհարկե ողորմի ադել քուրիկին։ Իր աղոտքը ասում են իր աղոտքից հաջորդ շաբաթը հայկիս գործերը ստացվեց։ Ես ուղղակի նախանձում եմ ադելքուրիկին, որ իր այդ հավատքի 5% որ ես ունենամ։ Ուտեց իմ հայտիս գործերը, ուզում ասեմ, էլ է խաչիկը միշտ ավելանում, որ աղոտք ունենակ աստու կանքում։ Ու մենք ստացանք, ադելք Համեն լավ ես ասում խնդրեմ կանձրեմ պատկերացեք ես էլ անընդհատ կողքից Էդան խնդրեմ այդ մարդուն այդ մարդու այդ Կանան միշտ ուրիշ ձևով ասել մի բան է։ Ո՞նց կուզես։ Օրինակ ինձ թվում է աղոթքը նպատակ չի, երկու հոգու, երեք հոգու, տասը հոգու, լավ բան է, շատ լավ բան է։ Դա իրոք սիմֆոնիա, իրոք միակ արձիկի, միակ միությունը։ Բայց կարելի է ավելի ճիշտ ոչ թե կարելի պարտադիր է, որ եկան մարդ, ինչ որ թեկուս իրան համար առաջին սարքած որոշ ժամանակ անպայման խոսի Աստծու հետ։ Գոնե եթե չի կարողանա խոսի, գոնե լսի։ Հետաքրքիր բան է, օրինակ, եթե կանգնում ես եկեղեցում կամ որևէ մի մարդում, որ թեկուս տանը մի սրբում է գալի աղջերի խաչի, աղջեր թեկուս, ու ինքդ լռում ես, ու սպասում ես կամ մի փոքր բան ես ասում, ես սա սեփական բանից եմ ասում, մենք հետաքրքիր բան է, որ ուզում եմ ինչ-որ մի բան ասեմ, հարցնեմ,
Հələ չհարցրած ես դրա պատասխանը լսում եմ, հասկանում եմ։ Սա շատ հետաքրքիր բան է։ Չգիտեմ, ու այդ մոմենտին ինչ-որ մի տեսակ բան է, այս վիճակի մեջ ես ունեմ, հələ հարցը չեմ տվել ավելի պատասխանը, որ պատասխանը ինքան հասարակ, ինքան պարզ, որ մտածում ես թե պատասխանը որ չգիտեիր, այդ ձևի կարող է արդի։ Սա շատ լավ բան է, աղոթք ընդհանրապես շատ լավ բան է։ Սրտերը սրբացել են աղոթքով, աղոթելով, ավելի շատ աղոթելով։ Աղոթը նշում է պարզապես աստծո, խոսել կամ լսել, երկուսն էլ աղոթքը, եւ խոսել ու լսել ու աղոթքը։ Բանը դեր չի հիմա, կտնեմ, որ լավ բան է, որ ընդհանուր աղոթքները տեսիք եղեցում, տասնյակ արդեն մարդիկ հավատում են ու միակարծիկ աղոթում առասում եվ այլ եվ շատ լավ բան է։ Սա երկրի փրկության համար, ասենք պետք է որ շատ ժողովուրդ ունեն, որ երկրի փրկության, ինչ որ մի պեդագոգ ինչ որ մի գործի համար ընդհանուր աղոթ կարելի շատ ժողովուրդով, բայց անձնական քո կարիքների համար, քո անձիդ համար, քո ընտանիքիդ, ընտանիքի համար կարելի է երկուսով, բայց քո հենց քո համար կարասին քտել պարզապես ասել, խորհրդակցես, ես ոնց անեմ, ոնց չանեմ, ոնց որ մարդ սովորական խորհրդակցում է իրան ծանողի հետ կամ իրան աղոթ ավելի խելացի ինչ-որ որևէ մեկի հետ, պարզապես զուտ ընկերական մոտեցում, հետաքրքիր ասել ընկերական մոտեցում, դա էլ աղոթք, երևի թե լավ աղոթք։ Հա, արդեն Սուրբ Գիրքը մեզ այդ անհատական աղոթքին ինչ ասում, մտին ներսի սենյակը, դուրը փակիր, ինչ բաներ կա, որ պետք չի մարդը իմանա, դու եւ Աստված։ Հա, այո, դա շատ լավ բան, աղոթքը ընդհանրապես լավ բան, մենք պարզապես չաղոթող ենք, երբեմն մտածում ենք ժամանակ չենք ունենում, երբեմն ամաչում ենք, երբեմն չգիտեմ, հազար մի բան է գալիս, բայց մի անգամ փորձում ես, հետո տեսնում ես, որտեղ ոչ մի վատ բան չկա, ոչ մի ասենք ամաչել չկա, ես մի անգամ, ես վերջերս անոր չեմ խոսում, մարդ է գա, ես նստած հաց էին ուտում, ես մարդում, ես խնդրեցի, ասի դե ասա, ասեց ինչ ասել, ասի չգիտես ինչ պետք է ասես, ասի չէ, ես որտեցի սեղանում, մի քել ինչքան որ նստած էին սա ասել, ես նես խաչ հանցել, բայց մարդ տեսա որ չէ, ոչ մի բան չի լավ, սա է, նույն խոսքին էին երևի սպասում, սա է նույն խոսքին էին սպասում, բայց ամեն մեկը մտածում էր որ չէ թող նա ասել, ինչի ես ասեմ, այդպես բաներ կա, լավ բան աղոթք է, շատ լավ բան աղոթք է։ Երկու բաներ ես պատմեմ, ժամանակ, մեկը մի քիչ աշխարհիկ, մյուսը հոգևոր, աշխարհիկ նվաճում են ինչ առումով, առաջինը դե որ երեխեքը սկսեցին դպրոց գնալ, այդ բանն էր մեզ անհանգստացնում մայրների հետ, որ ինչ միջավայրա, ովքեր կլինեն, ինչ կանեն, այս երեխեքի վիճակը, սկսեցինք տենց աղոթ կանել մայրների հետ միաբան, այդ դպրոցի համար, դասատուների բան, երեխեքն էլ են երբեմն միանում մեզ այդ բանին, հենց ստացավ, որ այդ ծնող կոմիտեն հրաժարվեց, ընտրություն արեցին, ասի ես կլինեմ ծնող կոմիտե, այն են բաչեվան, ասի մայն ջան, աղոթ կանենք, տեսնենք ինչ ա լինում, թող ես անաստվածը գա, չես իմանա ինչ կանը, վերջը այտենց փառք Աստծո, ստացվեց ես դարձա ծնող կոմիտե, հիմա այտենց դպրոցում ահագին բանը, փոփոխություններ եւ այլն, դժվարությամբ որոշներ ընդունեցին, որոշները հեշտությամբ, ես այդ առաջի բանն էր, մյուս բանը մեր ընտանիքի հոգևոր բանով, որ միաբանությունը, միաբանության համար եմ ասում, մենք համարյա ամեն երեկո ընտանիքով, որ աղոթք ենք արում, երեխեքն են մեր հետ, միշտ էլի, էսի տարավ նրան, որ թե իմ ու Մարինեի կապն ամրացել, ինչ բանը, որ ամեն անգամ առիթներ ա, Սուրբ Խոսքի շուրջ, միասին նստում ենք, սերտում ենք, կամ կարդում ենք, մի հատ ուրիշ նոր ոնց որ դաշտ Աստված բացի, այս զույգերի բանն էր, որ ասեցի ձեզ անցած անգամ, իրոք մի սկանչելի օրհնություն ա, որ այդի ներքին մի բանը, որ չես կարա բարերով բացատրես, մինչև չես ապրում այդի, չես տեսնում ինչ քաղցր բանը միաբանության այդպես ընտանիքի մեջ ապրելը, հիմա տա Աստված, որ այդի հարատև լինի, միշտ լինի, ու միաբանությունը այնա ճեմակ, որ շատ դժվարություններ ա հիմա
էլի լինում հիմա Մարինայի կյանքում, որ մենք աշխատում ենք աղոթքով, որ դա անցնես, որովհետև իրոք բաներ կա, լուծում չկա դրան, չի մարդ կարա կողքից խորհուրդը, բայց այդ պատասխանը դու պիտի անձամբ Աստծո հետ միասին այդ հարցը լուծեք գնաք առաջ։ Էն հասող չկա, էստեղ մի միտք կար, աղոտքը ինչ էր? Հոգևոր պատերազմը, որով մեր չար ուժերի, զորությունների, մեր գործությունների դեմ պայքարում ենք։ Մարդինին ու բանակ է ընտանում, ես որ միշտ կարս ենք զետուն սերտովության, այդ չաստի մոտով ենք անցնում կանակ էր, միշտ ասմ է իսուր ժամար ես չաստն եմ ուզում, դեղիք հրոցական էր, ասմ է շատ հարմար այլի մի քանի ժամ ամանը, որ պետի հայտարար են, որ դեղան եք, մեկ էլ ասցի դեղ ոչ ինչ, իմյա Հիսուսը Հարաբաղ էլ ասնի, ասին ճելան էլ բայց դեր չորոր դասանց, թե որ դասան ինք դեր դպուցական այլ, ամեն անգամ, կան իզեք ու մեն դավիզ ասպետան իչ չասնեմ իզանցան։ Բայց հետո, որ մի յոթութ համիս ծարայց տեղափոխեցին Երեգնաձոր, ասում եմ, կարող ասկզբից է աստուկանքը Երեգնաձորն է, ուղայքի որ ես տեղափոխեցինք ես էլ ասում էի, քարտեզի վրա ստեղ չկա ինչ Իջևան, ինչ բան, մեջս կռվելով գնում էի գիշերով, բայց ինչ գիտեր, որ Աստծո տարավն է ստեղ, որ իրականաչում։ Բայց նա ուծ առաջ մենք որ խորհրդով հավաքվում ենք աղոթքի քույրերով եղբայրներով, հետո գնացին եկեղեցի, քահանը հաղորդեց, հաղորդություն տվեց, ու տենց որ հետը խոսնենք իստրում էր մեջը վախ կամ ձերի, չի դեմ ինչի հանդեր վախ, մեզ տենում էի, ոնց որ այդ վախը տենում, հետո քահանը հաղորդեց հետաքրքի բան ասեց, այս տարի է գալիս։ Չէ, ամառ, հունիսին։ Մի հատ գալաց եմ կարել է։ Մենք Աստծո շունչ կարդալու հաղորդք։ Մի քիչ կարելի է փոխեք հաղորդակցությունը Աստծո հետ։ Այո, ավելի դարձր։ Հաղորդակցությունը Աստծո հետ։ Ինքը քո հետ խոսում Աստծո։ Պարզապես դու ես արտասանում իրան գրած արել, դու ես արտասանում, ոնց որ քեզ համար արտասանում ես, հետաքրքիր է ինչ-որ շանկեց, եթե տնում ես, որ կամ ինչ-որ բանավորում ես, որ ես որ կարդամ ես կամ մի բան, կարդում ես
հաստատ ամենից քան բանը որ կարթում ես եթե ինչ որ դա սարկում ես բնավորություն կամ սովորություն այդքան կարթանուց հետո այդ ոնց որ մնացածը չես կարողանում կարթած դա քու ասեն ու այդքանը որ կարթում ես հա չափն է դա քու ընդունված դոզան է այդ այդ տեսակ ասեն այդքան վրաս ընկալում ես ավելի որ կարթում ես չես ընկալում է մնացած պակաս է որ կարթում ես ինչ որ ծարավ ես զգում որ շարունակես դա հետաքրքիր բան է Արաքյանը ասում է ձեր անձը աստված պաշտության վարշեցրեք դա այդ վարժանքն է որ անձը արդեն վարշվել ա դեր դիտում բան ասա դիտի ինչ որ մենք այդ աշխարհի գետ ոքսելով ինքան եք տարապում որ չենք սկսում կարդալ ինչ որ բաց են թողում հետո այդ բաց թողելու ընթացքում մենք բախվում ենք մի ալեկտրության ու մտածում որտեղից է գա Որտեղից է գալիս, քեզ համար կյանք ես ընտրել, քեզ համար ավելակերպ ես ընտրել, դու կար ավելակերպը նորմալ գնում ես, դե նորմալ հումով տար։ Առանց Աստծո շինում ես, առանց Աստծո դու ապրում ես։ Չէ, առանց Աստծո չէ, եթե դու քեզ ինչ-որ, ասենք դա էլ է կենցաղավարության, որոշ ես ասենք որ եկա մի ժամ ես պիտի Աստվածաշունչ կարդամ։ Եթե ես թողնում եմ այդ բանը, ինչ-որ ֆոտոս քարի առնում, մտածեմ որտեղից քարի առնում, չի համար քարի առնում, ես այսքան ժամանակ կարդացել եմ Բայց չեմ ասում կարդացել եմ, չեմ կարդում հիմա։ Այ եթե որ ես շարունակաբար այդ կենցաղավարության բաժնեմ ինչ։ Այդ ոչ սկան չի արվում։ Պաշեցրու ասես աստված պաշտպան։ Այո, աստված պաշտպան։ Ես ասում եմ, չեմ։ Ինչու՞ ես սկսել։ Այո, այսօր ես սկսել մի ատելասեք կտակարանից ինչ որ մի ավետարանչի հատվածը կարդա։ Հայսուն կարտան, հա վարը կարտան, հա ասել, ասես որ անթատ հետո շոկ է օգոստ հունիս ամիսներ։ Ոնցուտե չեր ստացվում, չիմա, ինչ է այդ, հիվանդացա։ Էն ասիճանի, որ հիվանդանոց պարկեց է, այդ որ պարկեց է միշանքան։ Լիկը ժամանում։ Ասել, այդ է ինչի համար եմ ես հիվանդանոց պարկեց։ Հիվանդանոցը կարտաց։ Գիրքը ասի, բեր, այդ գիրքը բերեց, կարտացի լավաց աման աման կարտացեք հիվանդանից ես հետո որ այդ զգացի չէ ասում ես եմ մեղավոր ես եմ մեղավոր իվոր հիմա ձի հիշում ես մեր ճամպան մենք ենք արդորը եվ որ քարի ենք աստված իր սիրածներին խորոց որ թե չեր ստացվում ասում ես փոքր բաներն անես աստված անցածքը կհաստատի Այդ առակացի շատ ուժեր որ կարթացի։ Եթի տիեզերական օրենք է, հելը կարթաց է։ Սանիկաս ամեն բան իրեքը, ամեն բանին գլուխը իմ աստությունն է, իմ աստություն ստացիր։ Ու ամեն ստացված բաներից է կողենություն ստացիր։ Սանիկա մեծան է, որ Անիկա քեզ պիտի բարձրացնե։ Եվ Սանիկա գրկես քեզ պիտի պատվե։ Անիկա քո գլխուտ շնորած զարդ պիտի տա, քեզի պարած պսակ պիտի բարքել է։ Եդ դրանից ապել ինչ ես զզում։ Ինչ։ Հաբայց իմ անստությունն էլ սկսեմ այդ որ ասը բախում ես, ասինք իր անարավանգները կապարել ես, ինչ ասում անում ես։ Այդ ոնց որ դու ասեցիլ են, ես ինչքան հետաքրքիր, հետաքրքիր նա չի որ բուժվել է, հետաքրքիր նա է որ այդ մարդը երբեք չի իմացել, այդ ճանապարհ չի իմացել, ասեց Այս տեղ ուրիշ բաներ չի ասում, այլ դե իգար ձեռքը երերացնել են գամները, ինչ որ ֆոկուսն անես են, ասեն ձեռը փոթած է։ Այ հիմա դից էլ ամը, չէ, էքստրասենսից։ Քանի հետո արտնացի բանտը։ Դե, երեք։ Ինչի է Աստված ուզում, որ ամուսիններով միաբանվեն։ Առաջին իրը հրեան պատվերն այդ Աստված միացրեց, թե ոչ միայն ֆիզիկապես, այլ ինձ էլ ամեն ձևի Աստված միացրեց զույգերին իրար։ Ասում այլևս
Օրինակ Աստված պատվեր ունի, որտեղ երկու երեք միաբանվեն Հիսուսի մեջ։ Ինչ որ խնդրեն կստանան։ Եվ ինչի, ասում եմ կարող են ուրիշներն էլ լինեն, չէ՞ այդ երկու երեք հոգին, քո աղոթքի ընկերները։ Հա, բայց ինչի՞ ա ուզում, որ ամուսինները լինեն։ Գիտեք ինչի, օրինակ, երբ զույգերն են միավորվում ու ստանում են պատասխանը կամ չեն ստանում, իրենք ավելի ռեալ չգիտեն ինչի չեն ստանում։ Կարևոր չի իրենց համար, օրինակ մենք ինչ կան էլ մեր աղոթքներով ծավալվենք, անկեղծ պիտի խոստովանենք, որ մեր անձի, մեր ընտանիքի շուրջը շատ ենք կտրվում։ Համաձայն եք։ Եվ դա կարծես շատ բնական է, Աստված մեղ չի համարում, ինչու, որովհետև Աստծո պայմաններից մեկն է սա է։ Կներեք։ Որ առաջ, եթե դու ուզում ես ավետարանով փոփոխություն, քո տնից սկսի, չէ՞, քո երեխաներից։ Եվ մյուս ավելի կարևոր պայմանը, Հիսուս Քրիստոսի մեջ, մենք որ մտնենք Հիսուս Քրիստոսի մեջ, մարդուց ի՞նչ ա պահանջվում։ Այդ մուտքի համար ինչեր են մեզ պետք։ Ուժալություն, որոշում, ինչ է։ Գրենք դրանք, հա եկի։ Գրենք, ձեռագիրը լավ, Արմենյան, գրի։ Ուժալություն, որոշում, ուրիշ, կամք, վստահություն, ավակ, ով ինչ ասում ա գրի, որ մենք Հիսուս Քրիստոսի մեջ լինենք, մեզնից ինչեր ա պահանջվում, անատապես, ես ոնց կարող եմ մտնել Հիսուս Քրիստոսի մեջ։ Դարձի Քրիստոնյայի համար։ Հա՞։ Նախ դարձի։ Ինչ է։ Դարձի գա աշխարհի։ Ապաշխարության։ Հետո դարձուն, հա՞։ Հնազանդություն։ Չէ։ Ապաշխարությունը մի քանի բաներ ա պարունակում իրան մեջ։ Մեղքից հրաժարվել, դառնալ Աստծուն, Աստծո կամքը կատարել, օրինակ Հիսուսն ասում է, ով կարա իմ հորից սիրվի։ Ապաշխարությունը ուխտ է, իսկ մեղքից հրաժարվում ամեն օր ամեն ընթացք։ Ով կարա։ Այո, ով ինձ սիրի, իմ խոսքը պահի, իմ հորից կսիրվի։ Այո, սրա պայմաններ են, որ մենակ ես ձևով մենք կարող ենք մտնել։ Դա ապաշխարություն, մեղքից հրաժարվում, Հիսուսին հնազանդվել, խոնարհվել Հիսուսի առաջ, չէ՞։ Այո, այո, խոսքը պահել։ Հետո հարատեք նվիրում։ Նվիրում։ Նորոգվող կյանք անընդհատ, չէ՞։ Օրինակ, հնազանդվելը, մենք կարող ենք ասել միայն Հիսուսին հնազանդվենք։ Իրար հնազանդվել։ Նախորդ դասին մենք անցանք, իրար հնազանդվել, Աստծո եկեղեցուն հնազանդվել, չէ՞։ Այսօր ինչի՞ մեր ամուսնական զույգերի կյանքը հաջողակ չի։ Իրար չեն հնազանդվում։ Այո, այս հնազանդությունը լուրջ պայմաններ ունի, որ մենք իրար հնազանդվելով, Աստծոն հնազանդվելով, Աստծո եկեղեցու անդամներին հնազանդվելով, ինչ ենք անում, այդ պսակն ենք բերում, փառած պսակը մեր գլխին, ճիշտ է, շնորների պսակն ենք բերում մեր վրա։ Սմամ, ինչ հայրը չկաշի, չէ, ոչ մեկ չի կարա գա։
Ժամակուր հնազանդվե չեն կարող այդտեղ իմ ասած ազգովին հպարտության մեղքի մեջ է։ Իս հնազանդությունը հպարտությունը իրար հակառակ դեպք։ Այո, շատ պիկուկ օրինակ է։ Մենք ազգովի տարապում ենք հպարտությունը միայն չի լինի։ Անբարտավարություն։ Անբարտավանություն, անբարշտություն։ Իմ համար մեկ աստված ոնց է ասել։ Ես սենց պիտի անեմ։ Ես ո՞վ եմ, որ Աստծուն զուգահեռ եմ գնում, ենթակա չեմ գնում։ Հələ համեմատում եմ, հա։ Հա, ո՞վ եմ ես։ Հետո մի հատ բան եմ ասեմ, փառաբաներ։ Ամեն բանի համար գողանա, գողացոսի, Աստծո մեջ մնալու համար։ Հա, գողանա։ Անտրտունջ կյանք ոնցով։ Եվ այստեղ ո՞վ կարա ասի, ես իմ ամուսնական կյանքում հաջողակ եմ եղել այս միաբանական աղոթքի մեջ։ Դու, Էլո, երբ որ եղել ենք կտացել, երբ որ միաբանվել ենք իրոք, հաջողակ եղել է։ Դիմակուր, օրինակ միջև ես օրեն լսես, վերջերս, մենք ասենք կնոջս հետ ենք աղոթքանում, կամ ասենք կինը զբաղված էր ու ինչ որ մենը երեխիք հետ աղոթքանում, իրանք քնում են։ Ես վերջերս հատուկ բան դերել եմ ու երեխեքին եմ զգուշացրել, որ եթե ես զբաղված եմ ինչ որ հարցով, դա երեխեքս մի քիչ չարաճճեն ու ասենք ես մի անգամ ժիլ են, չի։ Հա, ժիլ են։ Ասենք եթե զբաղված եմ, ոչ ենք ասենք չարաճճի։ Եթե նորից եմ ասում, բոլորիս մանուկները ես կան ժիլ են, բա ուր են մեր ժիր աշխատասեր երիտասարդությունը։ Տմբերած են շատ։ Դեմակուն ինչի համար եմ ասում, ասեմ հատուկ պահանջ եմ դրել։ Չէ, ինչի եմ ասում, որ Համլետը միշտ ուզում է չարը ժրով փոխի։ Սրանք շատ տարբեր բաներ են։ Ժիր ես կասեի են երեխուն, որը տան գործի մեջ, կարգուկանոնի մեջ, ամեն բանի մեջ ներկայ է։ Ոչ թե ինքը ինչ որ մի բան միշտ անում է։ Մերեխը կամնաց են ամնաց։ Ահա։ Հիմա ինչի համար եմ ասում, ասենք պահանջ եմ դրել, որ թեկուզ ինչ է շատ կարևոր բաներ անունցնեմ, եկեք ասեք աղոթքի ժամն է։ Իրականում եթե աղոթքան եք, եթե քնեք, ու փառք Աստծո, հիմա ասենք այս արդեն որոշ ժամանակա իրար հետ ենք վերջի աղոթքի իրիկունը քնելուց առաջ իրար հետ ենք անում, ասած դա քրքիր հրաշքներ է անում ու փառք Աստծո, դա շատ փառք Աստծո, ասենք այդ բանը չկա այն, ասենք այդ ընտանիքը, այդ մի խումբը, այդ 4 հոգիս մեկ է կարդել, այդ մի ընտանիքն է։ Այո։ Մեր ընդհանուր ամեն ինչը եթե քրքիրը որնա որ ասի ընտանիքի մեջ հաջողված է, մենք բանի մենք ասենք պահը գալի նեղվում եմ, տրտնջում, որ 15 տարի ոչ մի խնդիր չի եղել, ամեն աշխատանում, ես վերջերս ասում, ախ, ինչի 6 ամիս տուն ու նստեմ ես, ասես բան չի եղել, ընդհանրապես 6 ժամ չեմ նստել այս 48 տարվա մեջ, մի օր պարապ չեմ մրացել, հա, ինձ ասում են չես նեղվել, հանգստացի, ոչինչ, ասես էլ կլինի, եթե 10-ից վատ ենք, 1000-ից լավ ենք ապրում, նորմալ ամեն ինչ ունենք, փառք Աստծո, իմ Աստված կա ոթանում, չհանգստանաս ֆիզիկապես, հոգեպես, ոնց կլացվես գործ։ Երնիկ, ես որ պատմեցի, հիշեցի, այն 91 թե 2 թիվն է, քյավար գնացել էինք աղոթքի, պիտի հրաստան մեկին օգնություն էր տանենք, որոշեցինք աղոթքից դուրս կգանք, կմտնենք հրաստան, ընդդեմից կգանք Երևան, ու իբրեթե մենք ինքան հաջողակ ենք, ճամփիցեք մի հատ այդ որ գնում են կամավորական զինվորություն անելու, մտած մի մարդու էլ վերցրեցինք, Պարթենիսից եկել էր, հանգստի օր էին տվել մի շաբաթ, ինչ տուն էր գնում, վերջը հիմա այս մեր մի բան փրփրտ կոքամ, չի ուզում աշխատի, բանը մի մեքենա ճարեցին, կապեցին Սրապոչին, մեզ տարավ Հրազդան, գնացինք այդ ընտանիքին քթանք, ինչ որ տալու էինք, տվեցինք, իբր թե մի արհեստավորի մոտ էլ մտավ, ինչ թերություն ուներ, շփկեց, ես եմ Արևիկն Սամվելն, այդ վարորդն է, հիմա դուրս ենք եկել, հա, ու այս մարդը, որ վերցրել ենք այդ սիմվորին, բայ ասում ա, ես քո Հրազդանի հերն եմ անից եմ, մենք Վարդենիսի Սարևից ենք խաբար, ես ինչ քուք ա, հիմա այսի անգրդում ա, մենք ամեն մատություն ենք նաբանալու, մենք ես ես ծիծանում ենք, ասում ենք ես էլ պակաս մեր գրխին վերցրեցի, վերջ
չէ, դարձել ենք, որ իբր պտի գանք, էլի ես ավտոն հենց հրազդանից դուս է գանք մի երկու կիլոմետր, պրկ, ոչ եսյա, ոչ ենյա, մի ավտո էլ եք, ավելի կապեցին դրա կոչից, գալիս ենք, երև ես մարդը լավել զգաս, դե ոչ չէ զգա քաշող մեքենա, որ կտրվեց մեր կապը, էսի մեզ թողեց, այդ հազիվ ենք մտել Սևանի այդ մայրուղին, թողեց ընտեղ ու գնաց, հիմա, չէ, այդ ժամանակ դեր չենք մտել այդ Սևանի ճանապարը, հթեց գնաց, ես բարորդն ու Սամվելը ինչան, թե դեր լույս էր ավարդում, գնանք տեսնենք ինչա, կոնե մի պինտ տրոս ճարենք, որ էլի մեքենա ճարենք, կապենք ոչին գնանք, հիմա այս արևի գալ չեմ ակուր, գնացին, դա համար չկա, հեսա գելերը կգան, մեզ կուտեն, թաթով կտան ապակին կջարդեն, այ արևի, դե որ գելերն այդքան կբաշարեն, թող մեզ Այդ էլ իրա այդ աշխատանքի տեղը, այդ մեքենայի անսարքությունն անիծում, դնել մի եմ սիթեր մի կով, ապով, չգիտեմ ինչով վարեմ ես յանի, դե չաղոք ենք անոնք, հանիս ենք մի բան հասկացանք, երբ հեմը աստված կոգյանքում հատուկ բան հա, ուրեմը մենք երբ ենք ուն գալիս, գիտեք, Լուսադեմին, Ու լուր բան չունես, հա, ամբողջ։ Չէ, ինչ լուր, ոչ լուր կա, ոչ լուր, ոչ լուր։ Արքանից ասում եմ կարող, հա, ոտով եք, եկի, ասում է, հա։ Մենք մի բան հասկացան, շատ ես նստում մարդը մնացել է ճանապարհին։ Հեշ չես հասկանում, թե այդ ճանապարհին մնալու բանը նա ինչերով անցնում։ Այդ ավտոն, որ բրդում ենք, դե թե մատորը աշխատում է, չէ, թրթթ հետևի այդ բաները, գոլոշի է որոշ, այդ ձուններ, որ փչում է, այդի թացանում է, այդով մենք որ չենք նայում, սարունց է մեր ոտերը լուլաներով։ Դեր չէ, լավ հասկացանք, թե ինչ է կես գիշերին մարդը ճանապարհին մնա, աստված դրվագներ կա կյանքի մեջ, թույլ է տալիս, որ հասկանում է, որ լուրս այդ գիշեր, որ ասինք հրեիք եք էլի չորսով բանան ենք, ինչ աստված մեզ ես գիշերով, թողը ես ճամպեքին, գոնե ձյու լիներ, քամի չլիներ, ես բկի ուսը չպում ա երեսիտ, աչկերիտ մեջ, աստված բանան էր մեզ ասելու, և դու էդի չես փորձարում, շատ հեշտ այն մեկին ասես, ինչ ա եղևոր, և դու էդ գիշերը տենում ես, թե ինչ ա եղևոր, ենում ես, որ շատ լուրջ բաներ կա։ Մեկ է ճեմակ, որ խնդրեմ են պատմություններ էլ, իմ հատ պատմի, որ աստիկը ինչ է եղել, ասել այս ինչ է ինչ է, ասել ես հակնվի, արի տանեմ տես ինչ է նշանակում չունենալ է, որ տարել ես ծեց տղը աստիկին։ Շոր դժգոյ էլ չեմ ուտում, թե չգիտեմ ինչ, ասել ես մարդ կա չունի, ինչ որ տարել ես մի հատ աղքատի տուն, ասել ես արի դետես ոնց են ապրում էլ հենց այդ պահին, ասում այդ ու այդ այլ եմ, որ տա պավոզվել է։ Այո, և գիտես ինչա, հիշում եք երեխեքի դասերին, որ ասում այրեխ ու ձերքից բրնի, տար չկավորին մի բան տալում, նախ, նա տեսնի, որ չունենալ է կա, երկրորդը, որ նա ինքը վարժվի, որ պիտի տանի տալ, եթե մենք յուրաքանչյուր ես, սովորենք մի հոգու մեր կողքի հետ պահելու, աշխարհի չքավորությունը շատ կնվազ։
Ճիշտ է, երբ որ դուրը ծեծում են մուրացկաները ու դու հանկարծ չես ծածում, այդ ժամանակ դու ինչ որ մեղքես գործում։ Այսօր մուրացկանը շատ լայն հասկացողություն է։ Ո՞վ է այդ մուրացկանի անվանը, օրինա։ Մեր շենք գալիս էին այդ աղջիկ երեխան, ես տեսա այսին վարժանքա։ Ուղղակի իրան պետքա ինչի չարչարվում։ Ձերքա բերում։ Բայց մի իրական մուրացկան էլ ունենք։ Խեղված մարմնով մարդ էր, այնքան հետաքրքիր էր, մեկ էլ հաշվում էր, ասում էր արդեն էսի մի շաբաթվա հիլքը, գնա մեր չչարչարվում։ Գնում էր։ Իսկ մարդ կա, օրինակ քեզ մի բան ասեմ, մի օր մեկին պանիր, դու ասեց ինձ պանիր պետք չի։ Այդ ապրոս իման ասեր։ Դու տեսնում ես, որ այստեղ ուրիշ նպատակներ են կա։ Ինձ մի օր մեկը կներեք, զգուշանալ եմ 20 դրամ դու փող եմ հավաքում հացապն է։ Ասի ինչ ասես, ախին, բա բուխանք ասի, հետ սարի խանում։ Մտան քան դեր կոտ բուխանք առա, տավ իրան, հետևից հայհոյեց։ Սանդողներ, տարիքով մար, գնում լողացնում, խնամում, դեմ էին առնում և այլը, հիմա սա մահացեն են մնաց է հինք հոգի, հիմա ասեց, մենք որ եղ պարակցությունից սրանց փող ենք հատկացնում, նվերներ են տալի և այլը, էլ խիղճը չի տանջում, դու գիտես էտի ուրա գնացել, չէ մամիտքս պատկերացնես, օրնակատենց որ դուրը ծեծում են, ասացի նման, բայց դեր մեջ քեզից շուստրի, քեզից հարուստ մարդյա։ Մեր աղոթատեղը մի հատ մարդ էր գալ, երկու ուղջում էր, մի օր գոռում ջան, գնացինք ինչ է այն բարդ, ասմատանիցս 3.5 կիլո ոսկ են տարել, խիղճը կտրվի է, մեզնից հիշում ես, մեզնից չէ, հետ էլ ուրիշ է, այն էլ ուրիշ է, 3 կիլո ոսկ է, ուրեմ է, մարդը տեց խղճալի տեսք ուներ, բացի կհարստ էր, ես չգիտեմ, ստեմ մարդ, որ տունը այդքան ոսկի ունեն, այդ կարա ունեն, բայց քիչ չէ, 3-4 կիլո ոսկին ահես դնես, ադամանդի կարերը, այդենց խիղճը կարա ստիս տանջիք ես, բայց երբ որ դու քո ունեցվածքից այդ հատկացումը անում ես, օրինակ մենք երկու տեսակ հատկացում ենք անում, առաջինը ամենաքիչը 10-անորդ ենք տալի, չեմ այնքան լևոնի կամ կանձանակն ենք ցում, երկրորդը դրանից ավելը ոնց որ մեզ բան անում, ինչ անում, վարձք անում, չէ՞, չէ՞, էդի որ տալիս ես, դու գիտես էդի ինչ են անելու, ոչ ոք դրանով բանկետ չի անում, չի գնում քեֆի կամ եսի միջի, հարստանում, էդի տալիս են էդ ամենա քյասիկներին։ Հետո աղքատներ կան չէ, հիմա ոնցոր չուզեն էլի։ Էդգարը բան էր բերել, կարակեր, կարակ ինչ յուղ չէ, մենք էդ համարյակ կեսի չատը չէ, ավարան տարար։ Չէ, կեսի չէ, կեսը։ Դե մի հանչ։ Դե վերջը չեմ հանք, էդ մարդիկ ամութատանից ասելը, ինչ տեսակ հինշոր բան ես անում, ուրախությունից լացելով վերցնել ու հավաքել ենք, դու էլ գիտես, հա, հենց հավաքում ենք, տալիս ենք, այդ մարդկանց ինչ-որ յուղ պլիտան, էլ լավ չի, այդ մարդը քեզ հետ բան չի կարա, դա մնաց աստված դա քեզ, դա այդ առածել գործի համար, մենք հավատում ենք վարձքի հատուցմանը, որ աստված լավ թեված։ Ջևակուր, բանում կիրողոտան գիտեք, հարսանիքի կավոր էի, եկեղեցուս դուս գալուց, սուս շորքով կայնածուն, իր մի երոսում հոգի, որ պող տաս իրանց, մարդիկ մոտեցան, լևոնից բոյով, թապով սուս բիլոք, ձյածյա փող տուր, ինձանից երևի բան էին, մեծ էին տարի, ձյածյա փող տուր, պրասում գետնի չես մտում, լեքո բիլակներին նայքին ողորմություն ես խնդրում եկեղեցու դեմը, դու կեզնից ավաչի, ասմա դու ավաչի, որ ջապը փող չի։
Հրապարակի մոտ էլ նստած։ Ձեզքի մի ռեկորդ չէ։ Մի ժամ ոչ մի ժամ էլ չկաշեց, հաշվեցին եղավ 30,000-ից ավել գումար։ Մի օրվա նա աշխատանքային օրվա մեջ, եթե աշխատում է մարդ 8 ժամ, 8 ժամ 30,000-ից ավել գումար է ստանում։ Հիմա նման դեպք բոլոր այդ եկեղեցներում ընդունված է։ Բանում Բանգլադեշյան եկեղեցին, Սուրբ Երրորդության եկեղեցու հայաթու, այդեղ պրոֆեսիոնալ իր 4 հոգի նստած է։ Չեն թողի 4-5-րդ ավելանա։ Հա, իրանց տարածքն է։ Կողքին, կողքին մեր գոքին մի բան են ծախում։ Էս նստած են, ես այդ կնոջը նայեցի, վերջ անգամ ինքն էլ չի հիշի, թե երբ այդ մազերը լվացել։ Բայց կանգնեցի կողքը մի քիչ, կանգնեցի, տեսա, որ լավ է ելգամուտ ունի։ Ես էլ մոտեցային ձայս փող ուզեց, ասում չի համար ես փող ուզում ինձ ասեց։ Բա տղաչան, ես իմ հաց պտարնեք, սա պտարնեք, ասի հացի համար, առողջության համար, ընդհանեն տես քանի քայլ։ Ես եկա 15 կիլոմետր կտրել եկել, հասել եմ ստեղ, որ մտնեմ ես եկեղեցին, դու եկեղեցու բակում կանգնած ես, բա գնա ամենալավ փողը հենամտեղ տալիս է, գնա մասնակցի այդ պատարագին, այդ հաղորդի, այդ այրան տիպա, այդ հաղորդություն ստացիր քեզ համար, եւ փողը, եւ հարստությունը, եւ առողջությունը, գոնե կեցած մի դեր լավ կլողանաս, կլվացվես, ամեն ինչ դեռ լավ կա։ Ես ասեց, էսի փողտավող չի։ Չէ, գիտեմ, եթե մարդը աշխատանքը բանում, օրինակ ես բախ կար, ինձ մեծ եղբայրս, բոլորը ճանաչում են, շատ թափով պաշտոններ եղել, շատ թափով։ Ասենք մի քիչ տնտեսաներ ինքնուրույնը, կա Երևան կես առած կրնեին, բայց հիմա աշխատանք չունի, ոստիկանության քրեականի պետ եղել, ասում են չի աշխատանքի չես անցնում, բան չի ասում, կես ասում են չի աշխատանքի անցնի, եթե ինքը կարա մի հատ գործ սարքելով, պրոֆեսիոնալ է, ասեն ոստիկանության նախկին աշխատող եւ ամեն գործ սարքելու ձևը գիտի, մի գործ սարքելու մեջ կարա մի քանի հազար դոլար աշխատի։ Ինչի ես օրինակը բերեցի, որովհետև իմ աշխի տեսածն եմ ասում։ Կա նաև մեկ այլ աշխատանք, որ դժբախտաբար այսօր ծեր է թելի երրորդ մասը մոստիկան աղջիկներ։ Եթե այս մարդը կարա առանց չարչարվելու մի քանի ժամվա մեջ մեր միամսվա աշխատավարձը ստանա, սա կոչվում է առանց քրտնելու գումար վաստակել։ Հեշտ փող է վաստակում։ Այս մարդը ինչ ուզում է սարա, իրան երբեք չեն աշխատելու։ Մուրացկանը գիտի փող աշխատելու ձեր ձեռը տնգում է, մեկը եթե երկուսը չտան, այն մեկը փողակած է դնում։ Հա, ու հետաքրքիրը որն է, այս մարդկան չես կարա փոխես։ Հիշու՞մ եք բանը բլենական, որ կվարտիրը կսարքեն, ասա դոմիկներից դուրս եկեք մտեք փող։ Դու չեն գալի, ասում ստե նավթ են տալիս մեզ մի կանեստը։ Պահկա, այս հոգի բանը պետք է
Ես մարդը չի աշխատել։ Ես մի անգամ մետրոյում մի հատ կնոջ հանդիպեցի։ Աճա։ Մի հատ կնոջ հանդիպեցի, սույք ոտը պալանիչված կապած էր ոտը շուտով, երկու հատ կաստրտելու դա քաշում է, ես ոտը քաշում է, շարժվում է, փող է մնում։ Ես ես նրան հանեցի փող տվեցի։ Ես շատ խիզճս տանջեց ոնց որ համբետն ասում, երկու ոտը կապած է իրարից, սենց փաթաթած է համբետ, չի կարում քալ հետ դինել, երկու հատ կաստիլով, սենց քաշա գալիս այդ ծույկ ոտն է, սենց կծնում գետին փողած։ Ես չտեղ են փող տվեցի, բան անցա, չգիտեմ ինչ էր, ավեր չէի կա հիմա 16 նստել եմ, դնա սովետա շկա։ Եկե տես այդ կինը լավ, 16-ին առաջ ու ստացա, դեմ են ստացա։ Մի հատ մեկ սումկա, չգիտես ինչ կարծոնը, ես հատիս ծանը սումկա է, մեկ է նրիվ հաց է արվել, թե ինչ կաստիները չկա։ Կաստիները կա, կոգը դրած է, այդ ուրեմն այդ երկու տեղանոցա, չես բանը, նստարանները, զազերի, այդ երկու տեղը մի տեղը իրա սումկ եքնա դասը, մի տեղը ինքնա նստած, արվել այդ կաստիները դրել ստել։ Սես նայց է, մեր ծանոթը տրեց կանսեց, փող ես տվել դու դա, ասի հա, փող եմ տվել, արա ասեց է, դիքիտես տունը աշխատող է պահում։ Արա ասաղ երկու ոտը չկա, մեղք էր ես կինը, ես ասես է, դիտեն աս ոտերը կա, թե չկա։ Եկա հասան ուրիաստան մոտ, կանգարում կանգնեց, սիրուն է տերկու սումք եքնել վերցրեց, երկու ոտն է կարջ, կաստինենը տվես թևի տակ, է տերկու սումք եքնել վերցրեց, ավտոբուսից են, բանը լավ էր, բայց վճարեց ընդ բանը լավ է, ես երկու տեղ եմ նստել։ Կողնված բողեն է, տվե ոնց որ։ Այս, ընդից է դեռ։ Ուրեմն ես դից շատ խիղճս տանջում եմ, Մոսկվա որտեղ մենք Ջեմայի հետ, մի օր ինձ տարավ մի հատ կնոջ մոտ, այսինքն շրված է, ոտներն ու ձեռները, բայց իսկական։ Ուրեմն այդ Կրեմլի մոտ փող էր հավաքը, ես չէի իմացել, որ մաֆիա կա։ Ես իմանում եմ, այտենց մարդը ուզվորվ է, ուրեմն դրան տանում տնում են, ինչքան փող վերցնում է, գալիս տա վերցնում են, իրան մենակ հաց են տալի, ես ինչ գալիս է։ Ուրեմն սրանց տունը, ոնց ասեմ, Մոսկվայի կենտրոնում էր, այսքան կեղտ էր, դու այդ կեղտաշերտի վրա էր գնա, Գալյան բանը տարանից, դա մի անտանելի բան էր, այդպես հոտ, ինձ ասին, որ մտնես դիմանաս, ուրեմն չեմպիոն, բայց դիմացանք, սրան ավետարան քարոզինք, դարձ եկա, անցնում ամիստեր, մեկ էլ են գնում Մոսկվա, ուրեմն այդ կարտելա կոչան, թե սինդիկատը այդ մաֆիան էլ է, ուրեմն էս կինը չէ, էս սրանց կանչել ասմա, դե հիմա ես չեմ ուզում ես բանը անեմ, եկեք ինձ ասեք ինչ անեմ, վարեն չկա, հա, քեզ գալի ավտոյով, տանեմ են, իրիկորը, գալի ավտոյով բերեմ են, էս զանգեցին, ասին ինչ անենք, ասում եմ դու իրան ասա, թոյի քաղոտ քանի, ու աղոտք էին արել, սրա երեխեն մեծացել էր, մի հատ աղջիկ ուներ, էս սրան էս բաներից ազատել էր, էդ, բանջարներից, էսի շատ մեծ կազմակերպություն է։ Համդիտես մի հատ մեծ կազմակերպության համար մի անգամ հաղորդում եղա, ուրեմն դրանք երեխեք են գողացել։ Այդ 80 թվին Երևանում պարզեցին։ Երեխի գողանում են տալ մեր փոքր, մի տարեկան է փոքր, մի երկու, մի հինգ տարի պահում են, անդամարությանում արհեստական։ Հավաքով պրվում ու սկսում են իրիկունը հավաքել, այդ մաֆիան 80-ական թվականներին բռնեցին, շատ սկանդալային պատմություն էր եղել այդ դեպքը, որ պատմեցին։ Ես խղճի համար մի բան էլ ասեմ, շատ զգուշ մնացեք, կոչում է կեղծ խղճնտանք, Ադրիանապոլսեցին այդ պատրիարքը ասել է, էդի շատ վատ բան է, եթե Աստծո օրենքներով չի խիղճը, կարա քեզ ուրիշ տեղ տանի, անիմաստ գործելակերպ։ Ուրեմն էս HSBC բանկը հենց բացվեց, մենք անդամ էինք այդտեղ, մինչև հիմա էլ դենք, բայց այդտեղ մի հատ գին կար, բան էր, կանգնած փող էր ուզում, ես չէի տանի, ինչ էր եղել, որ մի օր ինչու չեմ անում, ինչ էր եղել, ես միտե մարդ սպասեի, ինչ դուս եկա այդ բանի պուրակտ էր հրապարակի կողքի այդ, որ շպանտանները կցում էին, մենք տեսա ես ինտերաց, արա առաղը խանում, ախանում, սուս, ոնց որ ջուր, ուրեմ է, մի օր էլ մ
մի հատ բան տեսա, մի հատ մարդ էր, ոտը կտրած եկել էր, որ ոտը կանի փողոցի, թե հագին դրվում է, որ էին այդ մտնողը լուսել, ուներ փողը էին տանի, իսկ ինձ նայես տեսա, մարդ չկա, իսկ չէր տեսել, որ սրան խո մերջ քրֆեց էս տղա մարդուն այդ կնիկը, ու դրա չէին կարող անեն, տարիներ բողոքում էին, ասում են ինչա մեր բանի վատ աշխատանք, ասում են ետով է, էլ է, դրան դեմը պահակ, Ատենց հետո երևի այդ շատ մեծ մարդիկ էին, էլ ինչ-որ այդ փոխվին, բան արին, նոր սրանք կարացին է տեղից հանեն, անհնար էր, դրան ձեր չեն կարացին։ Նոր չէ, հետոք մարդիկ էր։ Բարեկամության մետրոյի տակը անցում կա մի հատ կույր պապիկա կանգնում, հենց փոքր ժեշտից ամանով դեմը դրած փողանավակում, ու իր հենց ներքևը աստիճաններա, որ իշտում է սուրակը դեպի մետրո։ Աստիճանների հենց վերևի հատվածն է մուրացկան նստում, ուրեմն հենց բերում են այդ կույր պապիկին կոպեկ են գցում, դե ինքը ընդհանրապես չտեսնում, էսի գնում ա ձերտանում, վերսն բերում գցում իրանի։ Դե իրա օբյեկտը, հա։ Ու ինքն էլ ես իրան մի անգամ բարեկամության այդ անցունի տակ տեսա, մազերի ներկեր առնում, որ տաներ մազերը։ Կույր պապիկը։ Չէ, այդ մուրացկանը, որ փողը վերցրեց իրան։ Ջեմակուր երրորդ մաս իշունեցին, աներձակիցին, ձերս մի բուր կոպետ կար, էր մի 4-5 հատ երկու առանոց կրներ, բան տես 100 դրամանոցներ, ասում մետ գիլ էր, ստեց խղճան, բան է, ասենց նայեցին, էրևա, ձելի որ իրական աչքերից էրևա ջեմակուր, մուրացկանը բաներից, էտ կո հին գրով պետ էվ էտ գնակ ուան բաներով առաջ պահում ապ պահումս։ Հետ եկանք տեսանք իրեկատը 4-ատ 10 դրամանոց էր մենակ։ Ու ես էի, ես լծի ու գնացի, ես եկա չկար ապտրեն ու մարները։ Իրան վերցնում պահում են։ Վերցնում պահում են, մեր ուրեք հատկա ասկսան դրամանոց են։ Միշտ հատուկ հոգեբանական։ Եկե վերցով կոչում նաև որ աղքապներին ավետարան քարոզեն և օգնեն։ Եսի շատ լավ մեր խնչմը տանք ազատելու ձևը, բայց պահերը անում չես կարա, որնակ էլ ջեման, որ ասում էլ էլ տղեն, որ կալիս էր, սաղը սպան ենք էլ, ուրախանում ենք, որ ջեման կով էր տալի։ Բայց է դուրը ծեցելը, դրան հատակել երորդ մաս մեկին սպանացին, ասին էր ջերի պան նաև։ Հատ երից ասարում է արման մենքի վարյան։ Զգուշավորություն է։ Հատակին սպանացին, այսի խայտարակ պատմություն է, այդ իրավունություն է։ Մետրոյուն Այդ բանը շարունակենք, ասում։ Սա շատ կարևոր թեմա է, ինչի համար, որովհետև եթե ամուսինները չեն կարողանում իրենց անձը հաղթահարեն, գան այն վիճակի մեջ, որ Քրիստոսի մեջ աղոթքով, աղաչանքով Աստծո առաջ կանգնեն, իրենք լավ օրինակ չեն կարողանում լինել նաև իրենց ծավակների համար։ Հիմա կարող է ասել, կարող է ամուսիններից մեկը անհավատա։ Աստված դրալուծումն էլ ա մեզ տալիս։ Լինի ամուսինը անհավատ կամ կինը, մյուս կնոջը կամ ամուսնուն ասում ա համբերատար է, գուցե դու դրան էլ կապրեցնես։ Ինչի՞, օրինակ, ոնց է, որ անհավատ կինը կամ ամուսինը շատ ուզում է այդ իր հավատացյալ զույգի հետ ապրի, եթե զույգը հավատացյալ է, ուրեմն նա սիրում է այդ պատվիրանի, օրենքի, Աստծո կարգու կանոնի կողմը, համբերատարություն է պետք, և համբերատարության ամենա մեծ օգնականը, ոնց որ ասեցին, աղոթքը ինչ է, աղոթքը հոգևոր պատերազմը, չար զորությունների, իշխանությունների, տերությունների, պետությունների դեմ։ Եվ դու կարողանում ես այդ աղոթքով քո զույգին էլ փրկության պատճառներ։ Հիմա բոլոր քրիստոնյաներին հաջողվում է այս բանը,
ոչ, անձը չկոտրող, անձը չխոնարեցնող, չհնազանդեցնող մարդը չի կարա այս բանը լինի, կարող է ձևական աղոթքի պահեր լինել, ձևական ինչ-որ մթնոլորտը լինի, բայց այն Աստծո օրհնություն բերող վիճակը չի ստեղծի։ Այո, երկմիտ մարդ ասմա ոչինչի չի հասնի։ Ու հիշում եք այսօր, որ հիշեցինք մենք եք Պարսկաստանից եկած քահանայի, որ ինքը մի օրինակ պատմեց։ Մի հայ տղա է լինում, անգամ այնքան իրան իրավունքներ վերապահած, որ մոր հետ ոնց ուզում խոսում, անպատիվ, անարգ, անգամ է փածին ձեռք չի տալիս, վերջապես մի օր այս տղեն երազ է տեսնում, որ ինքը մի վիհի մեջ ընկած է ու շատ անտանելի տեղ է, իրեն սարսրած դու նեղող, մեկ էլ մի թել են կախում վերևից, ասում են, եթե այս թելը բռնես, քեզ դուրս կքաշեք, սա չի մոտենում դրան, ասում են, նայ, պայմանը սա է, ու սա ներքևից բարկացած, որ շատ մի երկու-երեք անգամ կրկնում են, ասում է, այդ թելը իմ ծանրությանը ոնց պիտի դիմանա, որ ես էլ գնամ բռնեմ, ասում են, դու նայ, սա է միակ պայմանը, կուզես, կհանեմ, չես ուզի, չես բռնի, ուրիշ ոչ մի մեթոդով չենք անի, իսկ նայում է, որ շատ անհելանելի վիճակը, գնում ես թելը բռնում է, հենց բռնում է, այս բարը թելը դառնում է հաստ պարան, ասում են դեպինդ կպի այդ պարանից, մենք ես կքաշեն, դուրս կհանենք, քաշում հանում են, ասում է, բայց ինչի ես պարանը սկզբից այս թելի նման էր, ասում են, որ այս քո կամքի գործադրումը ստուգելու համար էր, այս թելը քո մոր բարեխոսական աղոթքներն է, այդ դժողքի դուրն էր, եթե դու կամ մովի չբռնեիր այդ պարանից, որ քեզ դուրս քաշեին, դու դժողք էիր գնալու, մենք իմանանք, որ աղոթքը շատ զոր է, աղոտքը եվ մեզ կապրեցնում, եվ էլ աղոտքներով մենք ուրիշներին էլ ապելու։ Տիմոթեոսին է, չէ ասում, Տիմոթեոսին ասում, այս բաները անելով կապրեցնես թե քեզ, թե քոնիների, չէ։ Այո, եվ եթե մենք աղոտքների օրինակներ հիշենք, անթիվան համար օրինակներ կան, Մովսեսի օրինակը ցնցող օրինակ է, որ դու կանգնես աղոթքի, անգամ օրը ժամանակը չանցնի, կանգ առնի, և սրանք ուղղակի մեծամեծ բաներ ասող խոսքեր չեն, նախադասություններ չեն, սրանք հրյալ կյանքի օրինակներն են, ուրեմն աղոթքով կարելի է օրը կանգնեցնել, աղոթքով պարտությունը հաղթության կարելի է փոխել, աղոթքով հիշում եք երկինը, որ մեռած երեխուն ամուսնուն էլ չի ասում երեխեն մեռել, ասում մի հատեշտ ու ուզում եմ գնամ Մարգարեի մոտ, գնում է Մարգարեին, ասում է, ես երեխա չունի, դու եք արա աղոթք արեցիր, ես երեխեն ունեցա, իմեն մեռել, արի տես ինչ ես անում, չէ, ինչ եղա, հարություն առած ընդունեց իր երեխուն, ու որը ասենք, օրինակ իս վերջերում անդրադարձա, իս հայրուսի հավատը ինչ մեծ բանա, չէ, մարդիկ խմբերով գալիս, ասում են, այ մարդ, երեխեք մեռել է, իր աչքը Հիսուսի բերանին է, ինչ կասի, ասում է, գնա, անգամ հետևից գնում է, սրանց դուրս անի, հանում է, դու ի մետ ներս արի, գնում է, երեխեն մեռած, ես Հիսուսին ամենակ նայում, ինչ եղա, հարություն առած երեխում, գիտեր ու մայնքին է նայում, հա, երբեմն այհենց այդ գիտերը մենք էլ իպր գիտենք, բայց չենք հետևում կայլակ, հա, վայ չէ,
արդեն իմ խաբարը ուրիշ տեսակ եմ բերեի սուրճան, դու քո ճամփ են գնա, ես իմ են մեկ, հեշտ չի եղե դուք ձեզ բռնացնեք, որ ինչի աղոթքի պատասխանը չեք ստանում։ Ամենա, ամենա առաջի պայմանը, որ այս դասից առաջ ինչի հաջորդականացանք, հնա զանդություն, ում, աստծուն, ում, իրարում։ Օրինակ ինչի ասում ամուսինը կնոջը հնազանդվի կինը ամուսնում։ Ես մի բանտամ, որպես կանանց ներկայացուցիչ, տղամարդը հնազանդվելով ինչ-որ բանից զրկվում ա դիրքերից, առավելությունից, էսից ենից։ Այո։ Հիսուսն ինչի չվախեցավ հնազանդությունից։ Տիեզերքի փառք ու պատիվ ընդունող Տերը ինչի եկել ա երկրի վրա, Տերը չեն տալիս, հլը մինչև ծնունդը բանանենք, գնա այն ախորը։ Ջմաք ու շատ հետաքրքիր բան ասեք եք, նաև ինչի չենք ուզում հնազանդվեն, գիտեք ինչի պատճառը։ Երբ որ քո մեջ կա թերարժեքություն, ասենք դու գիտես քո որ ասենք բան չես քեզնից ներկայացնում, ասում ես հազիվ ես դիրքում եմ, բա որ հնազանդվեմ, երբ որ դու ինքդ քեզնից բան ես ներկայացնաս ու իրականում ասենք կայել է նրատություն, աստված տվել է այդ մեծությունը քեզ, այդ իմաստությունը, զորությունը, դու շատ մեծ բանով հոժարությամբ կարաս հնազանդվես, որովհետև գիտես այդ հնազանդությունը քո համար անկում չի, որ տարբեր ենք հնազանդությունը անկման հետ, Եվ մյուսը տղամարդիկ հեչ չպիտի մոռանան, որ իրենք Աստծո կողմից արարվել են որպես ղեկավարի, հնազանդվելով, խոնարհվելով ինքը բան չի կորցնելու, ինքը օրինակ ինչի, ես մի բան էլ ասեմ, եթե ինձ հետ չեք համաձայնվի առարկեք, այսօր տղամարդիկ չեն կարող գլուխ լինել ղեկավար, համար առաջի բանն են իրենք մոռացել, որ իրենք պիտի ղեկավարեն իրենց կնոջն են։ Երբեմն էլ ղեկավարել չգիտեն, ուզում են բռնապետական միջոցներով ղեկավարություն, բռնապետությունը չի կարա ղեկավարության արդյունքը դա։ Մյուս կողմն էլ, որ ինչի ինքը չի ուզում մնա ղեկավար, ղեկավարը, եթե լավ ղեկավար է, իրեն պատասխանատվության կողմը շատ է, հոգսը շատ է, ինքը հոգսից, պատասխանատվությունից խուսափելու համար ինչ անում, ղեկավարությունից է հրաժարվում, բայց ինչն է դուժում, ամբողջ ընտանիք, եւ ինքը, եւ կինը, եւ երեխաները, ես էս էլ ասեմ, երեխաները պայման են, ամուսնական կյանքի մեջ, ամենակարևորը ամուսինն ու կինն են, եւ մյուսը, դու վաղը որպես ամուսին ներկայանաս Աստծուն, ինչ պատասխան ես տալու, դու վաղը որպես կին ներկայանաս Աստծուն, ինչ պատասխան ես տալու, մենք սրա հետ հաշվի պիտի նստենք։ Բայց ցավալին է նա, որ տեսեք, մենք հայ առաքելական եկեղեցու հավատացյալներ ենք, ամեն կիրակի մենք հավատամքն ենք ասում, որի տողերից մեկը սա է, Դատաստան են լինելու, մենք մոռանում ենք, որ պիտի Դատաստանի պատասխան տանք մեր Աստծու, այլապես մենք կապրենք մարդ, պարզ, հասարակ, Աստծո արարած ու Աստծո նպատակի համար ստեղծված մարդը։ Բայց հազար մեր հայ Աստծո, անգամ այսօր եկեղեցում ներսում, տղամարդիկ շահարկում են կանանց, կանայք շահարկում են տղամարդուն, ինչա, մոռանում են, որ Դատաստան կա։ Այս պարզ բանը, որ հիշենք, ոչ մեկս մեկիս շահարկելու բան չեն ունենալու, հակայնիք իրարու, ծառայելու, հնազանդվելու, Աստծո դրած լուծը տանելու և նպատակակետին հասնելու երազանքով կունենանք։
Հետո ջերմակ որ ասացիք պես աստծո մեծը ու մարդկանց մեծը լրիվ ուրիշ է։ Մարդիկ այդ շահարկելով ամուսիններ ուզում են մեկը մեկի գլխին նստի կամ իշխի մեծ լինի դրանով, բայց աստծո ասում է որ ուզում է մեծ լինի, թող ծառա լինի։ Հետաքրքիր է, աստծո մոտ մեծը ծառայությամբ էս հասնում աշխարհի մեջ իշխելով կարող է դու հասնես, որ աստծո սրտի ուզած մեծությունը չի։ Մենք դժվարություն ունենք, որ իշխանության ուրիշ ձև չգիտենք։ Մենք տեսականորեն գիտենք, որ կա ընտրություն, կա դեմոկրատական ինչ-որ բաներ, մենք սովորենք բռունցքի գործնական։ Մենք Սուրբ գրքի կատարյալ հեղինակությունը չենք գտնում ու վերջ։ Հետ է ուզում։ Ինչին ենք սովորում, ինչին սովոր չենք։ Մենք մեր համար անսովորը աստվածաշնչյան սկզբունքները պետք է չթուլանանք կիրառենք։ Մենք ապաշխարություն պիտի հասկանանք այնպես, որպես որ մեզ սովորեցնում աստվածաշունչը։ Օրինակ, ցանկացած մարդ իր ապաշխարության մակարդակը ստուգելու համար պիտի կարդա գոնե Մաթեոսի ավետարանը ու տեսնի ինքը չափանիշներին բավարարում։ Ինչ է նշանակում ես հայտարարեմ ապաշխարածը։ Ես միշտ պիտի հայտարարեմ, ես ապաշխարում եմ։ Եվ ինչից եմ ապաշխարում։ Մենք այնքան ապաշխարելը անցյալ կատարյալով ենք նայում, որ ներկա եւ ընթացք չեն տեսնում։ Այո։ Ես չեմ կարա ապաշխարել, ապաշխարել եմ, ես պիտի կարողանամ ասել, ապաշխարում եմ, եմ, այսօրված սխանները, բահա երբեք չանեմ, այսօրված բաս թողածները, բահա երբեք չկրկնեմ, այսօրված թերությունները, բահա իմ հետ չալակած չտանեմ, այսօրված մեղքերը, բահա չգործեմ, գիտեք, օրինակ, տեսեք, այսօր մենք ինչ բան արեցինք, որ այս հնազանդվելուն, խոնարվելուն, քանի բան է խանգարում, հպարտություն, անձնակենտրոնություն, անպարտավանությունը, անձնակենտրոն չարչար բաներով գիրքը չէ, էլ ինչ, անբարշտություն, այսինքն աստծո դրվածքը, կարգը, կանոնը, իմ համար մեկ է, ես իմ ասածը պիտի անեմ, այնտեղ ես, այսօր գնանք մի հիշողության, մեր ես կան տեղը փակ, ինչ քա, քանի րոպե, լավ ուզում ես էլ, րոպե չի տա, շարունակենք, մի քիչ հետո Սաղս հերթով իրար խեղդելով, հա, չէ, այդ ենք, և ինչու այդքան հպարտ կանգնենք աստծոյ, այդքան գլուխ չխոնարելով, թող Տերը մեզ որպես զույգեր, կին, ամուսին, այսօրվա այս դասը, մանավանդ որ այս դասը վերաբերվում է, երբ մենք աղոթքի ենք կանգնում, պատերազմում ենք մեր թշնամուդը, լավ սովորենք, լավ գործածենք, և մեր ազատագրման, և մեր զավակների, և մեր սերունդների, և ուրիշ ուրիշ շատեր։ Հիշում եք դուք են օրը պատնիկ էտ մարդու դարձիկա։ Սրանք յա բախտ հայտարարություններ չեն, մարդը հավիտենականությունն է գնում ու ասում է Տեր Աստված ես քեզ ընդունում եմ։ Այն օրը քրոջս ամուսինը ծանրա, բայց այդ խոսքերով շատ մարդու ուրախանում է, Տեր հայրն ասես դե հիվանդություն է էլի, կարող է տրտնջում ես, դժգոհում ես, աստծո դեմ ես խոսում, ասես չէ, ես Հիսուսին շատ եմ սիրում, ես շատ մեծ բան եմ, շատ,